Ողջույն, եթերում Sport Live Vlog-ն է հաղորդում, որը պատմում է հայկական սպորտի կարևոր իրադարձությունների մասին։ Sport Live Vlog-ը շարունակում է Նուր Սուլտանին պատմել եւ ներկայացնել ամշամարտի աշխարհի առաջնությունը, ուզում եմ տեղեկացնել, որ NewsM Sport եւ Sport Live Vlog-ը Նուր Սուլտանից աշխարհի առաջնության լուսաբանում իրականացնում է Ucom-ի աջակցությամբ։ Ես այժմ գտնվում եմ Ղազախստանի մայրաքաղաք Նուր Սուլտանում, հենց Բարիս Արենա մարզապալատի հարևանությամբ, որտեղ էլ կայանում է ամշամարտի աշխարհի առաջնությունը։ Իրականում ես շատ մոտ եմ ապրում Բարիս Արենային, բայց մեծ դժվարությամբ հասա մրցավայր, քանի որ փողոցները չէի կարողանում կենտրոնանալ եւ հասկանալ, թե որ կողմից որ կողմ պետք է գնամ։ Ամեն դեպքում այժմ մտնենք ներս, ես պետք է դեռևս ստանամ իմ հավատարմագրման բեյջը։ Իդեպ նշեմ, որ այսօր մրցակորգ են դուրս գալու Արտուր Ալեքսանյանը, Արտուր Շահինյանը եւ Կարեն Ասլանյանը։ Կարծում եմ արդեն մեկնարկել են որակավորման գոտեմարտերը, մտնենք ստանանք հավատարմագրման բեջերը եւ սկսենք հետեւել մեր մարզիկների մրցելույթներին։ Գնացինք, խնդրում ենք լրագրողների հավատարմագրման տեղը, ինձ միացել է Ղազախ երիտասարդը, շատ ոգևորված, կարծում եմ, որ ես կարող եմ որպես լրագրող իրեն ներս մտնել։ Իդեպ նա ասաց, որ տոմսերով են մուտքերը, իրենց գումարով երեք եղեր են բավական էժան, այսօր կրկնակի և երակի թանկացել են գները։ Նա ինձ հավասար խնդրում է հավատարմագրման տեղը, բայց չգիտեմ ինչ հույսեր է փայտարում։ Որոշակի տենց հույսեր ունի այս երիտասարդը, որ ես իրեն պետք է ներս մտցնեմ։ Բավական մեծ է Բարիս Արենան, ահա գտանք ակրեդիտացիան կենտրոնը, տեսեք։ Ես ստացա հավատարմագրման բեյջը, ահա տեսեք այն, եւ այժմ արդեն պաշտոնապես իրավունք ունեմ լուսաբանել ամշամարտի աշխարհի առաջնությունը։ Դե անցնենք աշխատանքի։ Դե ոնց հասկանում եք, սա պրես ցենտրն է, մեդիա կենտրոնը, գտնվում է Բարիս Արենայի ամենավերին հարկում, 6-րդ հարկում, եւ գրեթե մարդ չկա, իրականում բոլորը լրատվամիջոցների մեծ մասը ներքևից են աշխատում եւ այստեղից իսկապես բավական անհնար է անմիջապես ներքևիչներ եւ լուսանկար տեսաձայնագրություն կատարել։ Բարիս Արենայում շատ թեժ է, այստեղ հետաքրքիր մթնոլորտ է, մրցում այն մթնոլորտ, աշխարհի առաջնությունը այսպեսին է պետք է լինի, ես երևի հենց այսպեսին եմ պատկերացնում, ցավոք չէ չեմ կարողացել դեպել Արտուր Ալեքսանյանի եւ Կարեն Ասլանյանի որակավորման փուլերի գոտեմարտերին, բայց նրանք ուստի հաստանակով են մեկնարկել աշխարհի առաջնությունում, քիչ անց կմեկնարկի Արտուր Ալեքսանյանի եւ Կարեն Ասլանյանի գոտեմարտերը։ Ես հնարավոր է տեղավորվել եմ այստեղ լուսանկարիչների զոնայում, որտեղ չի թույլատրվում իրականում կանգնել, եւ փորձեմ հնարավոր է կարճ եւ ծածկի վիդեո եւ ֆոտո եւ լայվ հեռարձակումներ անել, որ տեղեկոքն է, դիտեք եւ շատ տեղեկի ես լինելու։ որտեղ լինի, որ երկրագնդի, որ ծայրում է լինի,
իրեն սիրողներ, իրեն կրպագողներ դան կհասնեն և միան համուր ուժերով կարձակցեն մերը բշին։ Ամեն դեպքում իսկապես համազանի, որ շատ ուտեկություն, շատ կարևոր է գրականչի մարդիկի և գրականչի չեմպիոնի համար։ Մենք այս ֆանտաստիկ մթնոլորտ է, իսկապես ֆանտաստիկ։ Ես ուղղակի այսպես ասած ակնարկեցի, որ մեր երկրի ղեկավարությունը, մեր կառավարությունը մտածի Հայաստանում նման բարձր կարգի մրցաշարի կարելու և անցկացնելու համար։ Բանդուկա! Կարծում եմ բոլորը Բանդուկի տա! Կամաց, ապեր ջան, կամաց։ Կարծում եմ Բանդուկա! Ավարտեն, կարծում յուրաքանչյուրս համար սա շատ կրթի ու շատ կարևոր կլինի, թե երկրի համար, թե մարզիկների համար, թե ընդհանրապես մարզ աշխարհի համար։ Այն դեպքում սա ընդունեք որպես տեսեք ինչպես է ուրախացել, հենց այսպես ես վաղ ու ուրախանալու եմ, ապսոս ինձ ոչ որ չկա, որ կողքից նկարի տես, թե ես ինչպես եմ ուրախանում, երբ որ մեր մարզիկները չեմպիոն են դառնում։
Ելի գնես մրգանից այդ վելուց էց հավը տանի։ Գանի։ Եվոր, գումնա ես կբերեմ։ Այսօր շատ կարևոր օր է բոլորիս համար, այսօր երեկոյան ժամը 19:00-ին, իսկ Երևանով ժամը 17:00-ին տեղի կունենա 97 կիլոգրամ քաշայինների եզրափակիչը, որտեղ եզրափակչում մենք տեսնելու ենք Արթուր Ալեքսանյանին եւ մեծ հույսով ու սպասելիքով սպասում եմ այդ գոտեմարտին, կարծում եմ այսօր մենք ոսկե մեդալ կնվաճենք եւ սա կլինի իմ եթե չեմ սխալվում հաշվարկով երրորդ չեմպիոնական ոսկե մեդալային թողարկումը, առաջին երկուսը դա ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում էր եւ ըմշամարտում հույս ունեմ, որ բացումը կանի Արթուր Ալեքսանյանը։ Արթուրը կմասնակցի թե չէ։ Ես էլ չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետեւ ճշտող հարց, ամբողջ համացանցը ողողված է նյութերով, որ Արթուրը վայ վնասվածք է ստացել, բայց ինքը վնասվածք նոչի ստացել, չէ՞, ցավեցրել է ավելի շատ։ Կողքը կոտրվել, դες անել։ Կողքը չի կոտրվել, կողքը։ Ես այդպես բոլի ախավեր չի պարապետել։ Ցավացել է կողքը։ Հետո կողքը կարծես թե ցավ։ Մի հատ տականավոր ոչինչ չկա, ոչ մի ոչ մի տականավոր բան չկա։ Ուղղակի հետագայի համար մենք որոշենք մասնակցենք թե ոչ։ Ես այս պահին գտնվում եմ մեդիա կենտրոնում, մինչ աշխատանքս էի կատարում, այդ ընթացքում զանգ ստացա եւ կարելի ասել տհաճ զանգ ստացա Մշամարտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արայիկ Բաղդադյանին, ինքն է տեղեկացրեց, որ Արթուր Ալեքսանյանը չի մասնակցի եզրափակիչ գոտեմարտին։ Սա շատ ցավալի տեղեկություն է, քանի որ մենք այսօր ամբողջ օրը բոլորս այսպես սպասում ենք, որ պետք է Արթուրը դուրս գա մրցակոլ նվաճի ոսկե մեդալը եւ մենք ունենանք չեմպիոն աշխարհ առաջնությունից եւ ես ունենամ չեմպիոնական գլոկ, ինչեւ է։ Ամենակարևորը մեր մարտիկի առողջությունն է, օլիմպիական չեմպիոնի առողջությունը։ Հիշեցնեմ, որ երեկ կիսաեզրափակչից հետո Արթուր Ալեքսանյանը սուր ցավեր ուներ ձախ կողային հատվածում եւ դժվարությամբ էր շնչում եւ այսօր առավոտից քննարկվում է նրա մասնակցության հարցը։ Մինչեւ վերջին պահում մարդիչները եւ նույն ինքը Արթուր Ալեքսանյանը նշում էր, որ դեռ բաց չէ նա կմասնակցի թե ոչ, քանի որ ամեն ինչ կախված է ցավերից, եթե ցավերից զգացողությունը շարունակվի նույնը մնալ, նա թերևս գրաժարվի պայքարից։ Ամեն դեպքում Արթուր Ալեքսանյանը աշխարհի փող չեմպիոն է, սա իհարկե սա եւս մեծ նվաճում է, ոչինչ որ 4-րդ անգամ նա չկարողացավ աշխարհի չեմպիոնի տիտղոսը նվաճել, կարծում եմ դա կանի հաջորդ տարի, բայց ոչ թե արդեն աշխարհի առաջնությունում, այլ Տոկիո 2020 օլիմպիական խաղերում, եւ նա կնվաճի ոսկե մեդալ այնտեղից։ Առողջություն մաղթենք մեր մարտիկին եւ քիչ անց ես կմեկնեմ արդեն մրցակուրկ մարզատալիչ հետևելու պարգևատման հնարավորությանը եւ լեւնել ասենք դե վայելիր այդ չնվաճած ոսկե մեդալը։